j'ai posé plusieurs questions, mais l'essentiel de notre entretien portait sur ce qui fait vivre la ville de Gyumri. Ուրեմն շատ շատ հարցեր տվեցի, բազում հարցեր տվեցի, դուք ներկա եք, բայց կարևորը մեր խոսակցության այդ մեխը, կարևոր առանցքը, թե ինչով է, ինչ միջոցներով է Գյումրի քաղաքը իր կենսագործունեության համար անհրաժեշտ պայմանները հայտարարում։ Դրա համար էլ հարց տվեցի։ Ռուսական բազայի հետ կապված, որտեղ եթե ասում են բազա, նշանակում է աշխատող։ Et donc une base comme une entreprise génère de la ressource économique et je voulais savoir justement si la ville de Gyumri bénéficiait, profitait de cette présence. Իսկ ցանկացած ռազմական բազան այո բնականաբար ձեռնարկություն է, չէ՞։ Դե բնականաբար, եթե եկել հաստատվել է, պարզապես ուզում է հետաքրքրվել, թե արդյոք արկայությամբ տնտեսական առումով ինչ որ մի ուրեմն առավելություն կամ օգնություն կարող է բերել, նորից եմ կրկնում, աշխատատեղի զբաղվածություն։ Հիմա ֆրանսիական կողմը ինչ որ ներդրումներ պատրաստում է Գյումրիից անել իր հարցերից մենք նման եզրակացության եկանք։ Il est dans l'intention de la partie française donc de faire des investissements au niveau de Gyumri, à Gyumri. C'est exactement le sens de ma présence ici. Je suis venu regarder avec l'ambassadeur et ses collaborateurs s'il y avait des perspectives de coopération économique, car j'ai appris qu'une ou deux sociétés françaises avaient profité du centre de technologie pour développer un début de coopération dans le secteur informatique. Այցից նպատակը Գյումրի հենց դա էլ դրանում էլ կայանում էր, որտեղ ես իրազեկվել էի Հայաստան ու Ֆրանսիայի դեսպանատան, մեր դեսպանատան ուրեմն աշխատակիցների կողմից, ուրեմն կային հեռանկարային էսի մոտեցումներ, առավել եւս, որ իրազեկված էին, գիտեին, որ ֆրանսիական բարձր տեխնոլոգիաների ոլորտում մասնագիտացած մի քանի ուրեմն ձեռնարկությունների ներկայություն արդեն իսկ կար Գյումրի։ Եվ ես կուզենայի առաջիկայում ֆրանսիական կողմը նախաձեռնել է Սերժ Սարգսյան, Իլհամ Ալիև հանդիպումը, որպես ԱԳՆ նաև ներկայացուցիչ, ինչ կարծիք ունեք։ Vous, en tant que représentant du ministère des Affaires étrangères et du Développement international, on n'est pas sans savoir prochainement un sommet au niveau des deux présidents, donc arménien et azerbaïdjanais, est prévu. Vous, en tant que représentant du ministère français des Affaires étrangères, quelles sont vos attentes de cet entretien qui est prévu donc à Paris dans 2 semaines? Effectivement, c'est l'actualité principale de ce mois d'octobre à Paris, puisque nous espérons que les rencontres entre les deux présidents d'Azerbaïdjan et d'Arménie aux côtés du président de la République permettront de mettre en place des mesures de confiance pour permettre une progression vers une meilleure compréhension des problèmes des deux voisins. Մենք բնականաբար ամբողջ հոկտեմբեր ամիսը կարևորագույն հրատապ ուրեմն թեմանից մեկն էլ այս ուրեմն հանդիպումն է մեր նպատակը երկու երկրների Հայաստանի Ֆրանսիայի Ադրբեջանի նախագահների հանդիպումը ներկայությամբ Ֆրանսիայի Հանրապետության նախագահի միտվածությունը կարևոր ուրեմն ուղղվածությունը փորձել ստեղծել հնարավոր բոլոր այն պայմանները, որոնք ուղղված կլինեն վստահության մթնոլորտ ապահովելու, որը հնարավորություն պետք է տա հետագա ուրեմն այս հակամարտության բանակցային գործընթացում առաջընթաց գրավել։ Եվ մի հարց եմ տան դեսպանին խոսքը ասեցի։ Չէ, այդ հարցերը մեկ տվեք ձեր այսօրվա թեմատիկային վերաբերյալ։ Monsieur l'ambassadeur, une question à vous. Տվեք ձեր պարոն դեսպանի հարցը։ Ես ուզում եի պարոն դեսպանը մի անգամ նշել էր, որ Carrefour-ը իր աշխատանքը աշնանակը Oui, monsieur l'ambassadeur, il y avait justement évoqué la présence de Carrefour donc à Noton. Est-ce que les hommes d'affaires français sont prêts à faire des investissements en Arménie, donc à commencer par Carrefour. Je vous rappellerai que la France est le deuxième investisseur étranger en Arménie, le premier investisseur occidental. Ես ինչ եմ ուզում ասել, հարցը սկսեմ պատասխանը սկսեմ ձեր հարցին ասելով, որ Ֆրանսիան արտերկրի արտասահմանյան օտարերկրյա երկրորդ ներդրողն է Հայաստանում։ Et que l'implantation de Carrefour en Arménie, qui est décidée et qui va intervenir dans les prochains mois, très concrètement à Yerevan, viendra conforter
cette position de la France comme investisseur étranger. Իսկ մոտ ուրեմն ապագայում կսկսվի այդ ամեն ինչի արգե Երևան քաղաքում, երբ որ կբացվեն ուրեմն Carrefour-ի առաջին ուրեմն խանութները, կգա եւս մեկ անգամ ամրացնելու կամ հաստատելու առաջին հերթին, հետո ամրացնելու Ֆրանսիայի TV երկրորդ Արտար Սարմանյան ուրեմն ներդրողի ստանձնած իր ակտիվում գրանցած դերակատարությունը. Est-ce que vous avez certains projets concernant donc Gyumri? La capitale c'est bon. Nous avons déjà une entreprise très active dans le domaine des technologies de l'information qui est Apagat. Տեղեկատվական տեխնոլոգիայի ոլորտում արդեն կա ծավալվել է, հաստատվել է ու գործունեություն է ծավալում ֆրանսիական մեկ ուրեմն ձեռնարկություն ապագա այդ ձեռնարկությունը նորից եմ կրկնում տեղեկատվական տեխնոլոգիաներ. Et nos entreprises sont à l'affût de toutes opportunités et Gyumri en offre. Եվ բնականաբար մեր ձեռնարկությունները ականջալուր են ցանկացած ուրեմն նպաստավոր առաջարկի ուրեմն նկատմամբ իմիջիայլոց Գյումրուց էլ չի բացառում, որ Գյումրի քաղաքը կարողանա եւ արդեն իսկ ներկայացրել է բավականին գրավիչ առաջարկներ այս ոլորտի համար. Notre ambassade vient de diffuser sa 4e lettre économique, lettre d'Arménie, consacrée aux nouvelles technologies de l'information et la place de Gyumri, l'importance de Gyumri est bel et bien soulignée. Եվ ուզում եմ ասել, սա բոլորովին վերջերս դեսպանատան կողմից ստանձնած նախաձեռնություն է, ամենամյա ուրեմն տեղեկատվական թերթիկ է ուրեմն խմբագրվում ֆրանսերեն լեզվով դեսպանատանը, սա հիմնականում նախատեսված է ֆրանսիացի ուրեմն ներդրողներին, վերջին 4-րդ համարում առյուծի բաժին հատկացվել է Գյումրի քաղաքին, Գյումրվա ուրեմն հնարավոր տարբերակներով. Այս բարենպաստ պայմաններ տեսնում են։ Est-ce que vous voyez quand même իքիչ արագացնում ենք, մենք ուշանում ենք. Est-ce que vous voyez des conditions donc favorables? Արագ. À Gyumri, oui, bien sûr, nous venons de իհարկե. visiter le centre de technologie de l'information, qui est tout à fait impressionnant. Մեծ տպավորություններ ունենք, որտեղ հենց նոր քիչ առաջ մինչև պարոն Մարսպետի հետ հանդիպելը տեխնոպարկ այցելեցինք։ Շատ տպավորված ենք տեխնոպարկի, ինչ են ասում, անձեռած հնարավորություններով։ Est-ce qu'il y a d'autres projets également? Écoutez, Nous c'est déjà- allons continuer à regarder dans la ville. Թողեք ծանոթանանք քաղաքին, նոր ենք եկել, հետո արդեն կտեսնենք։ Եվ նաև տեսփանի դիրքորոշումն ենք ուզում իմանալ հանդիպման վերաբերյալ Սարգսյանը եւ դա տեսփանին եմ խնդրում տվեք այդ հարցերը էլի։ Quel est donc Այն le ինչ կտա հայկական comportement կողմին։ la rencontre Aliyev Sarkisyan? Qu'est-ce que ça va donner à l'Arménie? On vient d'en parler, on va laisser le suspense entier. Թողենք թող մնա դեռ մինչև հանդիպումը կկայանա։